Փոքրիկ տոնածառով, բայց մեծ հույսերով։ Ամիսներ առաջ Լիբանանից Հայաստան տեղափոխված Ներսեսյաններն ամանորն այդպես են դիմավորում։ Աչքերը փայլում են։ Հայրենիքի մասին միայն գրքերից տեղեկացած ընտանիքը նոր տարին առաջին անգամ հայրենի հողում է նշելու։ Դագավին մենք չենք հավատար, որ Հայաստան ենք, Հայաստանի հողի վրա գտնվինք, ինչ որ երազ էր մեզի համար։ Եվ շատ սպյուրքը հայ ջան, երազ է։ Այդ թախտավորջուն ունեցանք մենք գալու վերջապես, ուշ լինի, անուշ լինի գսեն։ Շուտով նրանց կմիանա նաև ընտանիքի հայրը, եւ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա ընտանեկան մթնոլորտում կանցկացնեն ամանորը։ 2019-ից զգոհ են, տարիների երազանքն իրականացրեց, 2020-ից էլ այլակնկալիքներ ունեն։ Կմաղթեմ բոլորին առողջություն, հաջողություն եւ մանավանդ իմ մեծ մայրիկիս, կմաղթեմ շատ մեծ առողջություն։ Ուզում եմ բոլոր սփյուռքը հայերը ետ գան Հայաստան։ Էդի ամենամեծ մաղթանքս է այս նոր տարվա։ Ցանկությունների եւ նպատակների մեծ մասը հայրենիքի հետ է կապված։ Ավակ դուստրը Կարինեն 2020 թվականին ուզում է հաղթահարել Արարատի բարձունքը։ Հայրենասիրական ոգով մանկուց են դաստիարակվել։ Հիշում են, ձմեռպապին գրված իրենց բոլոր նամակներն ավարտվում էին հայկական երկու հանրապետություններին խաղաղություն մաղթելով։ Երգիրմ ունինք մենք Հայաստան, ինչու ապրինք օտարության, սա է հույսը ողջ հայության, համբեր է հոգիս, համբեր է, սա է հույսը ողջ հայության, համբեր է հոգիս, համբեր է։ Մութաֆյանների ընտանիքն էլ Սիրիայից է տեղափոխվել Հայաստան։ Նրանք մինչև պատերազմն են եկել 2006 թվականին։ Հայրենիքի հանդեպ սերն է դրդել թողնել ամեն ինչ ու ճամփան գնել։ Այստեղի ավանդույթներին հեշտությամբ են հարմարվել, բայց ամանորը Հայաստանավարի նշելուն այդպես էլ չհամակերպվեցին։ Մեր մոտ 1 օր է ամանորը, 31 գիշերը, ասենք գնաշենք, շատ մոդիկ բարեկամներ 10-ից, դա ժամը 10-ից է գալիս, շնորհավոր եմ մեկ ուսին։ Հաջորդ օրը ամեն մարդ իր գործին է գնում, ամսի 6-ին դան երեցը այն բոլոր բարեկամները դուն են գնում, շնորհավորում են։ Ամանորյա օրերին բազմատեսակ ուտեստներ Սիրիայում ապրող բոլոր հայերի սեղաններին չէ, որ կարելի է տեսնել, առանձնահատուկ պատրաստվում են տներից մեկում։ Որ դունը, որ պիտի նշենք ամանորը, բոլորս այնտեղ ենք հավաքվում, ու միասին պատրաստում ենք մի շաբաթ առաջ, ամեն օր մի տեսակ բան պատրաստում ենք իրար հետ, ու նոր տարի օրը ամսի 31-ին մի քիչ շուտ բոլորս հավաքում ենք այդ տանը ու պատրաստում ենք, որ երեգոյան նշենք։ 2020 թվականը ընտանիքի համար հիշարժան է լինելու, ավակ որդին Գեղարդը ծառայության կմեկնի։ Խոսքից գործի անցնելու այս տարիքում շատ քիչ ճանապարհներից մեկը ծառայությունն է։ Ինձ թվում է ամենալավ որոշումն է եղել մեր ընտանիքի Հայաստան տեղափոխվելու։ Ուսում, աշխատանք, անձնական կյանք, Մութաֆյանները գալիք տարուց մեծ ակնկալիքներ ունեն։ Ես 2020 թվականում շատ մեծ ակնկալիքներ ունեմ, որովհետև պատրաստվում համալսարան ընդունվել։ Ուզում եմ ուրախ հաջող ու բոլորի երազանքները կատարվեն մյուս տարում։ Կանաչ կանաչ ակաշները Սուսանը, Ձյունա Թիլդուկ, Մայիսյան ծագներ զարդարել եք ամեն ծաղկինքները շատ լինեց, աղկանդս տպվածը, ամեն ուրեք, ամեն տուն ծաղկի բյուրով տլգծվի։ Մհերն ու նրա քույրը Նանեն ծնվել են Հայաստանում, հայրենադարձների ընտանիքում։ Նրանց ծնողները 2000-ականների սկզբին Իրանից են տեղափոխվել հայրենիք։ Ժպիտով են հիշում առաջին ամանորն ու իրենց հետ պատահած դեպքը։ Սովորություններին ընդհանրապես ծանոթ չէինք ու չգիտենք, որ խանութները առաջի 4-5 օրը փակ է լինելու։ Հացի պահով երևի մի 10 խանութ մտել ենք, որ կարողանանք հաց վերցնենք, բայց չենք հաջողել։ Մթերքն էր ոնց որ քիչ, շատ տեղեր փակ էր, չգիտենք մենք այդ կամ մի 4-5 օր տենց ընկերներով ծանոթերից տենց կարողացել ենք անցկացնել միջև խանութները ստացին աշխատել։ Որ նման խնդրի էին բախվելու պատկերացնել չէին կարող։ Իրանում ամանորը փոքրինչ այլ կերպ են դիմավորում։ Հայերը նոր տարվա գիշերը ընտանիքներով հավաքվում են տանը կամ սրահներում։ Հաջորդ օրը եկեղեցի են գնում եւ իրար շնորհավորում, իսկ միմյանց տները այցելում են ջրօրհնեքից հետո։ Ընդունված է հյուրերին դիմավորել քաղցրի սեղանով ու աղցաններով։ Մինչ ամուսիններն այդ սովորույթներն են ներկայացնում ու ասում, թե ինչ են ակնկալում գալիք տարուց, փոքրիկ մահերը շտապում է իր մաղթանքներն ուղել։ Հաջողություն, քաղաքություն, առողջություն, բոլոր մարդկանց, Էլեն Երջանի։
Երեխաները Ձմեր պապին նամակն արդեն գրել են, վստահ են ցանկությունները կկատարվեն։ Ես Ձմեր պապուն խնդրել եմ, որ ինձ բերի նկարչական իրեր, քանի որ ես նկարչություն շատ եմ սիրում անել, եւ խնդրել եմ, որ խնդրել եմ աշխարհին բերի խաղաղություն եւ երջանկություն։ Պատահական նամակ է ուղարկել։ Ինչ էր գրել, ինչ էր ասում։ Ամե խելոք պայք է։ Գասպարյան, Հայկ Սուքիասյան, Երկրի Ամանորը։